Մայիսի 20-ի համար առանձնացրել ենք հետևյալ լուրերը։ Նարեկ Կարապետյանի փաստաբան Վարդան Ալոյանը զրպարտչական տեղեկությունների հերքման պահանջ է ներկայացրել քննչական կոմիտե։ Պատճառը քննչական կոմիտեի կողմից արված այն հրապարակումն է, համաձայն որի Նարեկ Կարապետյանը դիտավորությամբ թաքցրել է օտարերկրյա քաղաքացիություն ունենալու փաստը ու ՆԳՆ միգրացիայի ու քաղաքացիության ծառայությունը ներկայացրել կեղծ դիմում։ Նշենք, որ եթե քննչական կոմիտեն անհապաղ չհրապարակի հերքումը, փաստաբանական կողմը պատրաստվում է իրավունքների պաշտպանության հայցով դիմել դատարան։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության հաղորդման հիման վրա 26 թվականի մայիսի 7-ին հակակոռուպցիոն կոմիտեում քրեական վարույթ է նախաձեռնվել Արարատ Ցեմենտ ընկերության 2002 թվականի մասնավորեցման գործընթացում հայտնաբերված չարաշահումների ու փողերի լվացման փաստով։ Ուսումնասիրությամբ պարզվել է, որ ընկերության միլիոնավոր դրամների բաժնետոմսերը կառավարության որոշմամբ ուղղակի վաճառքով ընդամենը $200,000 օտարվել են ընդամենը 18,592 եվրո կապիտալ ունեցող բելգիական Ռոբերտո ընկերությանը, որի հիմնադիրները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ էին։ Մասնավորեցումից ամիսներ անց ընկերության անժամկետ կառավարիչ է նշանակվել գործարար նախկին падգամավոր Գագիկ Ծառուկյանը, որից հետո բելգիական ընկերությունը լուծարվել է։ Դատախազությունը դիմել է կառավարությանը, առաջարկելով քննարկել Արարատ Ցեմենտում ժամանակավոր կառավարիչ նշանակելու հարցը։ Մայիսի 19-ին ժամը 21:00-ի սահմաններում Սևան-բժշկական կենտրոն է տեղափոխվել Գեղարքունիքի մարզի բնակիչ 29-ամյա Հովհաննես Պողոսյանը դանակի մոտ 6 հարվածներով։ Ցավոք ժամեր անց երիտասարդը գիտակցության չգալով մահացել է։ Քրեական ոստիկանները տաք հետքերով հայտնաբերել են կասկածյալին, նույն մարզի բնակիչ 24-ամյա մի երիտասարդի, ով ըստ համակարգացիների հոգեկան խնդիրներ ունի ու նախկինում եղել է իրավապահների տեսադաշտում։ Տեղի բնակիչները տեղի ունեցած ողբերգության մեջ մեղադրում են Սևանի ոստիկանությանը, բաժնի պետ Վարդան Սահակյանի գլխավորությամբ, հաղորդում է Շամշյանը։ Ըստ քաղաքացիների, սպանությունը հնարավոր էր կանխել, եթե ոստիկանությունը պատշաճ կերպով իրականացներ իր աշխատանքը, քանի որ հանցագործություն կատարած անձը նախկինում ևս խնդրահարույց վարքագիծ է դրսևորել։ Բնակիչները դժգոհում են, որ սա Սևանում տեղի ունեցող հերթական հանցագործությունն է։ Սպանություններ, ռազմորկաներ, գողություններ, որոնց նկատմամբ իրավապահները չեն ցուցաբերում անհրաժեշտ օպերատիվություն։ Համայնքային ոստիկանության Վաղարշապատի բաժնում ստացվել էր տեղեկություն, որ BMW մակնիշի մեքենայի վարորդը մայիսի 15-ի ուշ երեկոյան բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով հասարակության նկատմամբ ու վտանգելով երթևեկության մասնակիցների կյանքն ու առողջությունը, երկարատև դրիֆտ է կատարել Էջմիածնի Կոմիտասի անվան հրապարակում։ Մայիսի 19-ի առավոտյան կարգազանց վարորդը ձերբակալվել է, իսկ մեքենան տեղափոխվել է հատուկ պահպանվող տարածք։ Պարզվել է նաև, որ Էջմիածնի Խաչատուր Աբովյանի փողոցի բնակիչ 28-ամյա երիտասարդը մեքենան վարել է չունենալով վարորդական իրավունքի վկայական։ Նախապատրաստված փաստաթղթերն ու ձերբակալվածը ներկայացվել են Վաղարշապատի քննչական բաժին։ Թբիլիսիում Մեծ Բրիտանիայի դեսպան Գարեթ Ուորդը հանդիպել է Վրաստանի կառավարության պաշտոնյաների հետ ու կոչ արել նրանց պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի դեմ, սակայն Լոնդոնն ինքը վերացրել է նախկինում ռուսական նավթի վրա դրված սահմանափակումները։ Այս մասին լրագրողներին հայտարարել է Վրաստանի խորհրդարանի խոսնակ Շալվա Պապուաշվիլին։ Մեծ Բրիտանիայի դեսպանը անձամբ այցելել է տարբեր գրասենյակներ, այդ թվում խորհրդարան, խնդրելով հանդիպել խորհրդարանի անդամների հետ, երբեմն թեյ է խմել, երբեմն նրանց գրասենյակներում, իսկ հետո կիսասպառնալից տոնով ասել է նրանց, որ ռուսական նավթամթերքը չպետք է ներմուծվի Վրաստան, ասել է Պապուաշվիլին։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, իսկ դուք ավելին իմանալու համար հետևեք Պանորամայի մի և բաժանորդագրվեք մեր ալիքին։